Մի ամբողջ ազգը բողոքում է, որ չի տաքանում, ու էլիք չի տաքանում, հաշվիչները կատաղած պատույտներ են, Առաջին անգամ չէ, որ այս խնդիրը մտահոգում է սպառողներին։ Դեռ ձմռան սկզբին բոլորը միաձայն պնդում էին, որ տունը չի տաքանում, ուտելիքն ավելի երկար է պատրաստվում։ ԲՀԿ խմբակցության անդամ Լյովա Խաչատրյանն էլ սուրճի օրինակն էր բերում, ասելով, որ Ռուսաստանում սուրճը երկու անգամ ավելի արագ է եռում։ Հետևաբար մեզ մոտ գազի կալորիականությունն ունեցած էր։ Փորձագետը ազատության հետ զրույցում ասաց, որ անկախ սրճեփի ու գազօջախի որակից Հայաստանում այն ավելի արագ պետք է եփի, քանի որ մենք ավելի բարձրադիր գոտում ենք գտնվում։ Այս խոսակցություններին, սակայն, Գազպրոմ Արմենիայում համամիտ չեն, ասում են, բարձրաձայնելը դեռ բավարար չէ, ապացույցներ են պահանջում։ Ընկերության մամուլի պատասխանատու Շուշան Սարդարյանն ազատության հետ զրույցում ասում է, որ ցուրտ ձմեռով է պայմանավորված սպառողների գերածախսը, իսկ սուրճի օրինակն էլ կապում է գազօջախների տեխնիկական վիճակի հետ։ Հաստատում ենք կամ վերահաստատում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան ներկրվող բնական գազի որակական հատկանիշները համապատասխան են գործող միջպետական ստանդարտին։ Պարողներին մատակարարվող 1 խորանարդ մետր բնական գազի ջերմատվությունը չի կարող 7600 կիլոկալորիայից ցածր լինել։ Եթե մեր տվյալները արժանահավատ չեն, թող դիմեն անկախ փորձագիտական լաբորատորիաների և նրանց միջոցով իրականացնեն։ Պարողների իրավունքներով զբաղվող իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանն ազատության հետ զրույցում նշում է, որ իրենց ուսումնասիրության արդյունքները հակառակի մասին են վկայում։ Այն բնակարաններում, որտեղ թե նախորդ տարի, թե այս տարի ջերմոսման կացայի ջերմային ռեժիմը տրանսփոփոխման առանց անջատելու աշխատել 60 աշճանով նախորդ տարի վառվում է, չգիտեմ, 200-230 խորանարդ, այս տարի վառվում է 250 խորանարդ, 10-20%, մինչև 15% տարբեր տեղեր կա տարբերություն։ Այս թվերի տարբերությունը չի կարա պայմանավորված լինի ցրտով, այսինքն ցրտով պայմանավորված սենյակի ջերմաշճանը կարա լինի ավելի ցածր։ Կալորիականությունը ստուգող սարք ունի միայն Գազպրոմ Արմենիան։ Հայաստանում գործող այլ լաբորատորիաները 100% ճշգրտությամբ կալորիականություն ստուգելու հնարավորություն չունեն, սակայն որակական ստուգումը այդ լաբորատորիաներում իրականացնել այնուամենայնիվ հնարավոր է։ Սակայն ոլորտի փորձագետները գազի շուրջ լուրջ ուսումնասիրություններ անել չեն ցանկանում, ասում է Պիպոյանն ու հավելում, աշխատանքից զրկվել չեն ցանկանում։ Իրենք էլ բանակցություններ են սկսել գիտնականների հետ, ընդհանուր լեզու գտնելու և լուրջ թիմ ձևավորելու դեպքում կփորձեն գուցե հանձնաժողով կազմել խնդրի լուծման ելքերը գտնել։ Գազի ոլորտում այս խնդրի առկայությունը ապացուցել է փորձում նաև ներազգային ազատագրական շարժում քաղաքացիական նախաձեռնությունը։ Նախաձեռնության հիմնադիր Վահան Մարտիրոսյանն էլ աջակցության ու համագործակցության հարցում կրկին փորձագետների մերժմանն է արժանացել։ Ասես գիտես 70,000 աշխատավարձ եմ ստանում, իմանան ես եմ արել, կհանեն, ռիսկ չեն անում։ Մարտիրոսյանին փորձագետի օգնությամբ փոքր գիտափորձ իրականացնել այնուամենայնիվ ստացվել է, որի ճշգրտությունը, ինչպես ինքն է նշում, 70% է։ Ջուր եռացնելու տարբերակով հաշվել կալորիականությունը, հետո ճշգրիտ նույն մասսայի ջուրը նույն տարայի մեջ եռացնել այն բանի վրա, ինչի կալորիականությունը հստակ է, օրինակ կան տենց պլիտաներ, որ ասում է այսքան կալորի է տալի, չէ՞։ Այնտեղ հայտարակ վիճակը 5000-ից չի անցնում կալորիականությունը մեր գազը։ Եթե դա մի քիչ ավելի լուրջ փորձագիտական, հա, այսպես ասած, բանով ապացուցվի, ապա մենք իրանք ունենք իրանց դատիտը։ Մենք եւս փորձեցինք մասնագետներ գտնելու խնդիրը մասնագիտորեն վերլուծել։ Մասնագետների պատասխանը չտարբերվեց։ Իր կա, սակայն դա ապացուցել ձեզ չի հաջողվի ու ոչ մի մասնագետ այդ մասին չի խոսի, պնդեցին նրանք։ Եթե ամեն մեկը վերցնեմ մեր բնակարանը, իհարկե վատը, բայց հիմա մեջին ինչ են խառում, թա իրանք ինչում են փոխում, իրանք հարցնում ես, իրանք ասում են դեզ բան չկա։ Գազպրոմը բազմիցս ասել է, պատրաստ է աջակցել փորձաքննություն պահանջող ցանկացած քաղաքացու կամ նախաձեռնության։ Մարտիրոսյանն էլ առիթը բաց չի թողնում ու իր առաջարկությունն է ներկայացնում։ Հիմա ես էլ կառաջարկեմ, ասենք թե օրինակ Իրանից թող կա մասնագետ իր սարքավորումներով եւ իմ ուզած հասցեով իրոք չափի, կամ ես ինչ որ կերպ, դա հնարավոր է, ինչ որ քանակությամբ գազ ուղարկել Իրան, թող ընդդեղից եզրակայությունը կա փորձագիտական։ Կարձագանքի այս առաջարկին Գազպրոմ Արմենիան ցույց կտա ժամանակը։ Այնուամենայնիվ ապացույցներ ունեք ու դատարանով էլ, հարկ եղած դեպքում կարող եք ապացուցել։ Հարկ եղած դեպքում կարող ենք ապացուցել, մի քանի օրից ասորիս կտա նոր բաներ կասենք այդ թեմայով։ Ժողովուրդը թող հասկանա, որ իրանց կցում են, Ռուսաստանը սև ձևով են կցում, հիմա ինձ մեր մոտ սևից էլ ասել։